չտեսնված մհերը։ Թամար Հովանեսյան այս վերնագիրն է ընտրել իր անձնական արխիվի լուսանկարներն ու միայն իրեն հայտնի պատմությունները Մհեր Մկրտչյանի արվեստի երկրպագուներին ներկայացնելու համար։ Դերասանի Այրինը ասում է, երկար տարիներ դարակներում պահվող լուսանկարները հրատարակել վաղուց էր ցանկանում, սակայն միայն այսօր Մհեր Մկրտչյանի մահից 20 տարի անց է համարձակություն գտել թերթել իր կյանքի էջերն ու ամենավառ դրվագների մասին պատմել։ Ես աշխատել եմ մեկնաբանություններ անել, շատ ճշմարիտ, ուղղակի ամեն լուսանկարի այդ կանգ առած ակնթարթը փորձել եմ վերապրել և ըստ այդ եմ գրել մեկնաբանությունները, որպեսզի մեկնաբանություններն էլ լինեն լուսանկարը կենթանացնող, լուսանկարին կյանք տվող։ Ժողովածուն լույս կտեսնի 3 լեզվով, գրքում զետեղված կլինեն շուրջ 300 լուսանկար, սրանով սակայն Թամար Հովանեսյանը չի սահմանափակվի, հաջորդ տարի կհրապարակվի նաև Ֆրունզիկի մասին նրա հուշերը, երրորդ ժողովածուն նվիրված կլինի Մհեր Մկրտչյան արվեստագետին ու նրա անցած ուղուն։ Մհեր Մկրտչյանին շատ հաճախ ներկայացնում են ինչ-որ զանազան այդպես զվարճալի հուշերով, անեկդոտիկ պատմություններով եւ այլն, մինչդեռ խոսքը 20-րդ դարի հայ խոշորագույն դերասաններից մեկի մասին է եւ այդ փաստը չպիտի մոռացության տալ, եւ երրորդ գիրքը ավելի շատ կներկայացնի Մհեր Մկրտչյանին որպես արտիստի, այսինքն որպես մեր թատերական եւ կինոարվեստի խոշորագույն դեմքերից մեկին։ Պլանները շատ են, սակայն իրագործելու համար աջակիցներ են պետք, ասում են բանախոսները։ Գրքերն ավարտելուց հետո նախատեսում են նաև Մհեր Մկրտչյանի մասին հեռուստաշարք ու ֆիլմ նկարահանել։ Սուզան Չիչակյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։